Ռադիոհայի եթերում։ Ես Կալիպսե Ղանդիլյանն եմ։ Ծրագիրն իրականացվում է Ռադիոհայ ռադիոկայանի կողմից Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ֆինանսավորմամբ։ Հաղորդման մեջ տեղ գտած նորություններից համառոտ։ Ռուստամ Բադասյանը Թեոդոր Բորոնյագլանդի հետ քննարկել է Հայաստանի դատաիրավական բարեփոխումներին վերաբերող մի շարք հարցեր։ Եվրոխորհրդարանի նոր նախագահ ընտրվեց իտալացի պատգամավոր Դավիթ Մարիա Սասոլին։ Թերեզա Մեյը մտադիր չէ լքել խորհրդարանը։ Տրվել է Հայաստանում ընտանեկան բռնության կանխարգելման և պատժման մասին Ստամբուլի կոնվենցիայի վավերացման աշխատանքի շարունակությունը համատեղ ծրագրի մեկնարկում։ Հուլիսի 1-ից 2-ով Ֆրանսիայի Հանրապետության Ստրասբուրգ քաղաք կատարած այս ընթացքում Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը և Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության կառավարության լիազոր ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը հանդիպել են Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Թեոդոր Բորոնյագլանդին, Եվրոպայի խորհրդի իրավունքի գերակայության և մարդու իրավունքների հարցերով գլխավոր տնօրեն Քրիստոս Ջիակոմոպուլոսին, Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջիաննի Բուքիքյոին և Եվրոպայի խորհրդի բարձրաստիճան այլ պաշտոնյաների։ Դատաիրավական բարեփոխումների ոլորտում իրականացվելիք աշխատանքների լայն շրջանակ է քննարկվել հանդիպումների ընթացքում։ Անդրադարձ է եղել Հայաստանի դատաիրավական բարեփոխումների և հակակոռուպցիոն ռազմավարությունների նախագծերին դրան շրջանակում նախատեսվող բարեփոխումներին։ Հայաստանի իշխանությունները և Եվրոպայի խորհուրդը հուլիսի 3-ին տվել են Հայաստանում ընտանեկան բռնության կանխման և պատժման մասին Ստամբուլի կոնվենցիայի վավերացման աշխատանքի շարունակությունը համատեղ ծրագրի մեկնարկը։ Ծրագիրը նպատակ ունի նպաստելու իրավագետների, ոստիկանության աշխատակիցների, սոցիալական աշխատողների գիտելիքների և հմտությունների զարգացմանը ընտանեկան և կանանց հանդեպ բռնության ոլորտներում։ Նախագիծը իրականացվում է Հայաստանի գծով 2019-2022 թվականներին Եվրոպայի խորհրդի գործողությունների ծրագրի շրջանակում և ֆինանսավորվում է Եվրոպական դոնորների կողմից։ Հուլիսի 3-ին Եվրոխորհրդարանի նոր նախագահ ընտրվեց իտալացի պատգամավոր Դավիթ Մարիա Սասոլին։ Նշվում է, որ 63-ամյա Սասոլին խորհրդարանում ստացել է անհրաժեշտ քվեների բացարձակ մեծամասնությունը։ Երկրորդ փուլում նրա օգտին է քվեարկել Եվրոխորհրդարանի 345 պատգամավոր։ Գրանցված քվեաթերթիկների թիվը եղել է 667, նախկին լրագրողը կփոխարինի Անտոնիո Տայանին, ով խորհրդարանը կգլխավորի ընդամենը 2.5 տարի ժամկետով։ Հաջորդող 2.5 տարիներին պաշտոնը սոցիալ-դեմոկրատներից կանցնի Եվրոպական ժողովրդական կուսակցությանը։ Սասոլին ընտրվելուց հետո շնորհակալություն է հայտնել Եվրախորհրդարանի անդամներին աջակցության համար, ինչպես նաև ընդգծել Տայանիի կատարած աշխատանքը կառույցի նախագահի պաշտոնում։ Միացյալ Թագավորության վարչապետի պաշտոնից հեռանալուց հետո Թերեզա Մեյը մտադիր չէ լքել խորհրդարանը։ Այս մասին նա հայտարարել է խորհրդարանում հարց ու պատասխանի ժամանակ։ Հիշեցնենք, որ նման ենթադրություն էր արել լիբերալ դեմոկրատական կուսակցության առաջնորդը։ Մեյի նախորդը Դևիդ Քամերոնը հայտարարելով հրաժարականի մասին հայտնել էր նաև խորհրդարանից հեռանալու մասին։ Մեյը նոր վարչապետին լիազորությունները կփոխանցի հուլիսի 24-ին։ Ռադիոհայ ռադիոկայանի եթերում Եվրալուրն էր։ Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության գործունեությունից իրազեկվելու համար նաև առաջարկում ենք այցելել նրանց պաշտոնական կայք կամ Facebook-ում գտնել և հավանել European Union in Armenia Edge, որը Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության պաշտոնական Edge-ն է և մշտապես թարմացվում է։ Մեր եթերներին կարող եք հետևել ամենաշխատանքային նոր ժամը 8:30-ից։ Եվրալուրը հեռարձակվում է FM 104 և 1 հաճախականությամբ մեր պաշտոնական radiohay.am կայքում և radiohay ցանցի YouTube-յան ալիքում։ Այսօրվա համար այսքանը։ Մինչ նոր հանդիպում։